Խաղաղություն քեզ Քրիստոսին անկեղծ սիրողին բարեկամ։ Ուզում եմ այսօր քեզ հետ կեսվեմ Աստվածաշնչից եւ որպես հիմք պիտի վերցնեմ Մաթեոս ավետարան 11-րդ գլուխը։ Այնտեղ գրված է այսպես. Ինձ է տրված ամեն իշխանություն երկրի վրա։ Եվ մեկը չգիտե հորը, եթե ոչ որդին, եւ ում որ որդին կամենահայտնել, եւ մեկը չգիտե որդուն, բացի հորից։ Այս խոսքի հիման վրա բեր այսօր իմ սիրելի բարեկամ կառուցենք մեր խոսքը եւ միասին մտածենք այս մասին։ Ավետարանական հիմքը հզոր է մեր կյանքի մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ երկրի վրա ամեն մեկս եկել ենք ունենալով միսիա։ Որն է միսիան, այսինքն մենք պետք է կատարենք այն ընթացքը, ինչ նախասամաված է մեզ համար։ Ամեն մեկից նախասամաված է ընթացք, բայց մեզանից ամեն մեկը պետք է այդ ընթացքը իմանա։ Առաջինը, որպեսզի մենք կարողանանք մեր ընթացքի մեջ մտնենք, մենք առաջինը պետք է հասկանանք, որ կա ընդհանուր մի վիճակ բոլորի համար։ Սա է ճանաչել հորը։ Սա է ճանաչել հորը։ Եվ որպեսզի մարդը ճանաչի հորը, ուրեմն մարդը պիտի դառնա որդի։ Եթե մարդը որդի չդառնա, նա երբեք հորը ճանաչել չի կարող։ Դա բացառող հնգամանք է։ Ուրեմն մեր կյանքի ամբողջ ընթացքը դա որդության ընթացք է, որտեղ որ մենք սովորում ենք դառնալ որդի։ Հասկանում եք դեժը։ Մեզանից ամեն մեկը չգիտես ինչի ավելի շատ գնահատում է լինել առաքյալ։ Մարդը ուզում է լինի մարգարե։ Մարդը ուզում է դառնալ ավետարանիչ։ Կամ ուզում է դառնալ հովիվ։ Մարդը ուզում է դառնալ ուսուցիչ, վարդապետ։ Այդ ամենը մեզ պետք է։ Բայց այդ ամենը մեզ պետք է մեն մի բանի համար՝ դառնալ որդի։ Եթե ասես թղթի 1-4-րդ գլխում մենք կարդում ենք հետևյալ խոսքերը։ Մենք կարդում ենք, որ Աստված տվեց առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ եւ ուսուցիչներ սուրբերի կատարելության համար, որպեսզի ամեն մեկս հասնենք Քրիստոս Հիսուս Աստծո մարդու նման հասակին։ Մենք պիտի ձեռք բերենք այդ հասակը։ Որն է այդ հասակը։ Դա տարիք է։ Մենք ասենք 33 տարի ու կես, այդպես անվանենք Քրիստոսի տարիքը։ Եթե նա, մենք նկատում ենք, նա 30 տարեկանում սկսեց իր ծառայությունը, այլևս նա տարիքի մասին ոչինչ չենք տեսնում։ Բայց մենք Հովհանեսի ավետարանի մեջ կարդում ենք 3 անգամ, որ Քրիստոս Հիսուսը 3 անգամ մասնակցեց Զատիկի տոնակատարությանը։ Եթե նա 3 անգամ մասնակցեց Զատիկի տոնակատարությանը, նշանակում է, որ Զատիկը ամեն տարին 1 անգամ էր կատարվում։ Ուրեմն դա 3 տարի։ Եվ եթե մենք նուրբ մոտենանք այդ հաշվարկին նրա գործունեության, ապա կնկատենք, որ 3 տարի ու կես, ինչի՞, որովհետև 7-նյակի կեսը դա հանրարժ ակտիվ է, որը ֆիքսում է Դանիել մարգարության մեջ։ Եվ ահա 3 տարի ու կես, 33 տարի ու կես։ Հիմա ասենք Քրիստոսի հասակը այդքան էր, դա էր, որ մարդիկ այդպես են մտածում։ Չէ, դա չէր։ Քրիստոսի նման հասակը նրա որդիության մեջ էր։ Որդիություն։ Բայց որդիություն, որտեղ որ մենք պիտի հասկանանք, որ որդիության մեջ որտեղ ոչ թե կա լկտիություն, ոչ թե այնտեղ, որտեղ կա, ասենք, սուտ ազատություն, այլ որդիություն, որտեղ ինքը արտահայտում է այդ որդիությունը իր քահանայպետական աղոթքի մեջ։ Օրինակ, քահանայպետական աղոթքի մեջ մենք կարդում ենք, որ Քրիստոսը ասեց հետևյալը. «Արդար հայր»։ Նա հորը դիմեց արդարով։ Նա հասկացավ, որ հայրը արդար է։ Մենք հասկանում ենք Աստու արդարությունը։ Մենք հասկանում ենք, որ Աստված արդար է։ Բայց մենք երբևիցե չենք հասկանում, որ հայրը արդար է։ Հասկանում եք, թե չէ։ Հայրական արդարություն, ի՞նչ է սա։ Հետո նա հորը անվանեց սուրբ հայր։ Մենք գիտենք, որ Աստված սուրբ է։ Մենք միշտ Աստուն անվանում ենք սուրբ։ Բայց մենք չգիտենք, որ հայրը սուրբ է։ Որտեղ է գնում հոր սուրբությունը։ Մենք միշտ Աստուն մոտենում ենք որպես արդարության սուրբության աղբյուր և գագաթնակետ, որովհետև ոչ թե Աստված է սրբությունից և արդարությունից, այլ սրբությունն ու արդարությունն է Աստծուց։ Բայց մենք երբեք չենք մոտենում Աստծուն որպես հայր և հայրական սրբությանը և հայրական արդարությանը։ Մենք նկատում ենք հոր վերաբերմունքի մեջ կան զարմանալի բաներ, և սրանք մենք կարող ենք անվանել էքսցենտրիկ։ Ինչի՞։ Որովհետև մենք միշտ կենտրոնացիկ ենք այն հարցերին, որը մենք անվանում ենք որպես արժեքների գաղափար ու գագաթնակետ։
Մեր արժեքների գագաթնակետը դա հետևյալն է. Վախենալ այն ուժից, որը մեզանից առավել է. Մարդիկ մտնում են Աստծուն և մտնում են նա ներկայությունը, որովհետև Աստված իղձերի կատարման կենտրոն է. Աստված մարդկանց տալիս է հնարավորություն աշխատելու, հնարավորություն գումար ձեռք բերելու, հնարավորություն նյութապես ապահովվելու, հնարավորություն կյանքում այս կամ այն բարիքը վայելելու, կամ առողջանալու, կամ առողջության համար. Աստված այդպեսին, բայց ով է հայրը? Հայրը մեր կյանքի մեջ. Որպեսզի մենք հասկանանք ով է Աստված որպես հայր մեր կյանքում, մենք պետք է դառնանք որդիներ։ Որքանով ենք մենք որդի։ Երկրորդ գլխի մեջ առաջին ընդհանրական թղթի Հովանու ավետարանի գրում է այսպես Հովանեսը։ Նա ասում է. «Գրեցի ձեզ մանկունք, որովհետև ձեր մեղքերը ձեզ ներված են անոր անվան համար»։ Մանուկներ։ Յանապիսովան ձեզի։ Մանուկներ։ Հետո գրում է. «Գրեցի ձեզ օտրիկի»։ Գրեցի ձեզ պատանիներ։ Գրեցի ձեզ պատանիներ, որտեղ դուք ճանաչեցիք հորը։ Հետաքրքիր է, այսինքն այդպես։ Դուք լարուշադրություն դարձրեք։ Դուք ճանաչեցիք հորը։ Շարունակում է. «Գրեցի ձեզ երիտասարդներ, որովհետև դուք ուժեղ եք և Աստուծո խոսքը բնակված է ձեզանում և դուք հաղթեցիք աշխարհին»։ Հետո գրում է. «Գրեցի ձեզ հայրեր, որովհետև դուք ճանաչեցիք անսկզբին»։ Գրեցի ձեզ հայրեր, որովհետև դուք ճանաչեցիք անվախճանին»։ Հասկանում եք։ Նայում ենք այստեղ, որ 4 տարիքային հարաբերության մասին է խոսում։ «Գրեցի ձեզ մանկունք»։ Ինչու որպես երեխա։ Գիտեք, խիստ կարևոր է, որ դու որպես երեխա քեզ ճանաչես ում երեխա։ Դու քեզ ճանաչում ես որպես Աստծո երեխա։ Եթե դու Աստծո երեխան ես, եթե դու Աստծո զավակն ես, ուշադիր լսի ինչ եմ ասում քեզ։ Երկրորդ պոզիցիան, երկրորդ դիրքը, որ դու պիտի ունենաս, դու պիտի ունենաս Աստծուն որպես հայր։ Եվ այստեղ Աստված գրում է այս խոսքերը Հովանեսի բերանով. «Գրեցի ձեզ պատանիներ, որտև դուք ճանաչեցիք հորը»։ Ճանաչել հորը, Աստծուն որպես հայր, մեր երկրորդ դիրքը սա է։ Եթե մենք մեզ ճանաչում ենք որպես որդի, երկրորդը մենք պետք է ճանաչենք հորը որպես հայր, Աստծուն որպես հայր։ Ճանաչելը մեր որդիությունը, սա նշանակում է ունենալ վկայություն, որ մենք Աստծո որդիներն ենք, ինչպես որ գրված է, որ Աստծո հոգին վկայում է մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք։ Մեզանից ամեն մեկը իր ներսից այդ վկայությունը պիտի ունենա։ Մեծ հաշվով միշտ էլ ծառայողը Աստծո առջև կարող է սայթաքել։ Միշտ։ Առաքելը կարող է սայթաքել, Մարգարեն կարող է սայթաքել, հասկանում եք թե չէ։ Ավետարանիչը կարող է սայթաքել, Հովիվը կարող է սայթաքել, Ուսուցիչը կարող է սայթաքել, հասկանում եք թե չէ։ Դա շատ հեշտ է, որովհետև մենք կատարյալ չենք ու մենք գնում ենք դեպի կատարելություն։ Բայց մենք կատարելության նայում ենք մեր հայացքով, իսկ եթե Աստծո հայացքով նայենք, մենք ու Աստված ունենք մեծ անջրպետ, որը մենք երբեք չենք անցնի։ Դրա համար Աստված դրեց կատարության այլ հիմք, որի անունը Հիսուս Քրիստոս։ Եվ նա դրեց հիմք, որ մենք պիտի Քրիստոսի հետ ժառանգակից լինենք։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ մեզանից ամեն մեկը պիտի դառնա ռեալ ու իրական Աստծո որդի։ Ինչպես նա դրեց պայման վերացնունդը։ Եվ երրորդ գլխի մեջ Հովանու ավետարանի Նիկոդիմոսին ասում է այս խոսքերը. «Ով որ հոգուց և ջրից չծնվի»։ Ով որ հոգուց և ջրից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնի։ Նիկոդեմոսը մտածում էր, որ միթե հնարավոր է, որ մայրը նորից ընդունի որդուն իր որովայնի մեջ, որ նա նորից ծնվի։ Միթե հնարավոր է, որդին նորից մոր որովայնում հայտնվի։ Դու Իսրայելի վարդապետն ես, դու դա չգիտես։ Այսինքն դու արդեն վարդապետ ես, դա պիտի իմանաս։ Երեք իմ եղբայրներից մեկի հետ զրուցում եմ, տալիս եմ իրեն հարց, ինչ է ողջագեզը, եւ նա չի կարողանում պատասխանել հարցին։ Եվ ես ուզում եմ, որպես իմ եղբայրները ունենան այդ գիտությունը, ունենան այդ հասկացողությունը, հասկանան ինչ է դա։ Ես ուզում եմ, որպես իմ եղբայրները պարտադիր ձևով դրա մեջ իրենք զինվորված լինեն, հասկանում եք թե չէ։ Բայց ես, ասենք, նայում եմ նաև այն հանգամանքի, որ եղբայրս, երբ որ գալիս է տերոջ առջև և ինքը զինվորված է որդիությամբ, հիմա Սատանան, երբ որ մոտենում է քեզ, նա անպատճառ պիտի մոտենա քեզ։ Նա պիտի մոտենա քեզ քո վրա հարձակվելու համար։ Նա պիտի քո առջև դնի դժվարություններ։ Եվ ինչ է դա կատարվում, Աստված թույլ է տալի, որպեսզի զորությունը քեզ մոտենա։ Եվ ահա, դու որպես առաքյալ կարող ես շփոթվել։ Պետրոսը շփոթվեց։ Պետրոսը ընկավ կեղծավորության մեջ։ Նա մտավ կեղծավորության մեջ։
կար դժվարություններ։ Ու մենք նկատում ենք, որ այդ դժվարությունների մեջ Պետրոսը այդ սայթաքման ժամանակ հանդիպեց Պողոսին, եւ Պողոսը հանդիմանեց նրան։ Այդ կեղծավորության Աստված ինչպես է նայում, որպես առաքյալի։ Անշուշտ չի ընդունում Աստված այդ կեղծավորությունը։ Բայց բերեք նայեք այս հարցին, ով էր Պետրոսը Աստծո առաջ։ Ես ձեզ մի գաղտնիք ասեմ, նա որդի էր։ Երբ որ Աստված Պետրոսին նայում էր, որպես առաքյալ, որը կեղծավորություն է անում հերյաների վախից, նա նույն Պետրոսին նայում էր որպես որդի, որը կատարյալ է իր աչքի առաջ։ Կատարյալ։ Հիմա իմ եղբայրը կարող է չիմանա, թե ինչ է նշանակում ողջակեցել նրա մարգարակի ձևերով։ Բայց իմ եղբայրը կատարյալ է Աստծո առաջ, որովհետև նա որդի է։ Որովհետև նա իր ներսից ունի Աստծո հոգու վկայությունը, որ ինքը Աստծո որդի է։ Դու պարտադիր պիտի ունենաս այդ վկայությունը, Աստծո հոգու կողման է, որ դու որդի ես։ Քո հոգին այդ վկայությունը պիտի ստանա, որպես երբ որ դու կանգնես փորձության առաջ, երբ որ դժվարության օրը քեզ մոտենա, խավարի օրը քեզ մոտենա, դու չխառնում ես իրար, դու չվախենաս հոգու հիմքը չկորցնես, որ դու որդի ես։ Ես ուզում եմ, որպեսի հայրություն այսօր մի քիչ ավելի բացահայտենք։ Մի հայր երկու որդի ուներ։ Առաջինին ասեց, գնայքի և աշխատի։ Ասեց, գնում եմ, բայց չգնաս։ Երկրորդին ասեց, գնայքի և աշխատի։ Ասեց, չեմ գնում, բայց զղջաց և գնաց։ Հիմա բերեք նայենք հոր տվյալ պոզիցիային։ Բերեք նայենք հոր տվյալ պոզիցիային։ Ինչ էր ապրում հայրը այդ պահին։ Երկուսն էլ որդի էին։ Երկուսին էլ նայումա որպես որդի։ Հասկանում եք թե չէ, բայց այդ որդիները այդ հորը ինչպես են նայում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ որդին նույնպես կարամերժի հորը։ Բայց հայրը որդուն չասեց, որ երևս ին որդին չես։ Հասկանում եք թե չէ։ Հարցը սանում է կատարում։ Բերեք մենք հոր պոզիցիային նայենք։ Հայրը ինչպես է նայում որդուն։ Երկրորդ պոզիցիան։ Երբ որ հայրը որդուն ասեց գնա և գործ արա այգու մեջ, որդին մերժեց հորը, բայց հայրը չասեց, որ դու այլևս ին որդին չես։ Բունը գնաց նրան կատարեց։ Եվ հետո, երբ որ կատարեց, հայրը չասեց, այ հիմա ին որդին ես։ Հոր համար որդիությունը չէ դադարել։ Հասկանում եք թե չէ։ Բերնայինք այս որդիությանը, բերնայինք այս հայրությանը։ Ով է հայրը։ Հայրը մեր կյանքի մեջ։ Մենք ասում պիտի ունենանք որպես հայր։ Եթե մենք ուսումնասիրում ենք Հովանավետարանի 13, 14, 15, 16-րդ գլուխները, ընդդուք մինչև 17-րդ գլուխը, ապա մենք նկատում ենք, որ Հիսուս Քրիստոսը Աստծուն որպես հայր անվանում է մոտավորապես 100-ից ավելի անգամներ։ Նա նրան դիմում է որպես հայր։ Հասկանում եք թե չէ։ Աստծուն դիմում է որպես հայր։ Եթե մենք ուշադրություն դարձնենք այս հանգամանքին, ինչ էր անում Քրիստոսը, նա եկել էր որպեսի ցույց տա, որ որդիության մեջ է ամբողջ գաղափարը։ Միտքը ամբողջ որդիության մեջ է։ Մենք պիտի դառնանք որդի։ Եթե մենք որդի ենք, մենք ապահովագրված ենք։ Եթե մենք որդի ենք, մենք ապահով ենք բոլոր հարցերի մեջ։ Դուք հիշում եք Երկրորդ Կորինթացի թղթի մեջ Պողոս Առաքյալը, երբ որ խոսում էր, որ ասենք Կորինթոսի եկեղեցին պիտի օգնի մյուս եկեղեցիներին, պիտի հավաքի, որպեսզի մյուս եկեղեցիների աղքատներին օգնություն ցուցաբերեն, ապա նա ասում է մի խոսքեր, որ որդիները չեն պարտավոր ծնողների համար, հայրերի համար հավաքեն, այլ հայրերն են և ծնողներն են պարտավոր, որպեսզի որդիների համար հավաքեն։ Սա ճշմարտություն է։ Ավետարանը վկայում է, որ ծնողներն էին հավաքում որդիների համար, զավակների համար։ Ինչու՞, որովհետև ծնողներն են օգնում զավակներին քայլել, ծնողներն են օգնում զավակներին, որպեսզի ճիշտ պահեն իրենց, ծնողներն են օգնում զավակներին, որպեսզի ճիշտ դաստիարակվեն, ճիշտ բարձրանան, մինչև գալիս է չափահասության աստիճանը, որտեղ որդին արդեն ինքնույն կարողանում է քայլ անի։ Ամեն ծնողի երջանկությունը կայանում է նրանում, որ նա օգնում է իր զավակին լինել ինքնաբավարար։ Նույն պրոցեսը կատարվում է Աստծո և մարդու հարաբերության մեջ։ Աստված կամենում է և ձգտում է, որպեսզի մարդը հավատացյալ անձնավորություն լինի ինքնաբավարար։ Ինքնաբավարարվածությունը կարող է մարդու կյանքի մեջ գալ միայն մի պայմանում, եթե ինքը սկսում է ճանաչել որդիությունը և որով իրան բացահայտվում է հայրությունը։ Ինքը պիտի իրան ճանաչի որպես որդի, մարդը իրեն պիտի ճանաչի որպես որդի և մարդը Աստծուն պիտի ճանաչի որպես հայր։ Երբ որ մարդը սկսում է Աստծուն ճանաչել որպես հայր, այն մերժվածությունը, որը ինքը արտահայտում է Աստծո հանդեպ, չի մերժում իր որդիությունը։ Երբ որ ինքը մերժում է Աստծու այս գործողությունը կամ այս ծառայությունը անելու, սա Աստված իրան դրանով չի մերժում, որովհետև այսպես ասում է Առաքը, այսպես է սովորեցնում Քրիստոսը։ Ու երբ որ ինքը զղջում է և գնում է, սկսում այգում աշխատել ու իր հոր կամքը կատարում, սա չի նշանակում, որ իր դիրքը բարձրացավ, ինքն ամնաց նույն որդիության մեջ։ Ես ուզում եմ մի գաղտնիք ասեմ, գրված է, երբ որ դուք որևէ բան կատարեք,
Ասեք, ամպիտան ծառաներ էինք, ինչ որ պարտք էինք անելու այն էլ արեցինք, այսինքն ձեր առաջ ծառայությունը և ձեր առաջ գործողությունը ձեզ արշավ չի բարձրացնում, դա ձեր անմիջական պարտքն է սա կատարելու, բայց մի գեղեցիկ բան գոյություն է այստեղ, այստեղ նա է, որ Աստված ձեզ որպես որդի չի մերժում, երբ որ դուք այդ ծառայությունը չեք մտուսում. Աստված չի մերժում ձեզ որդիությունը, Աստված չի մերժում ձեր դիրքը այդ հարցերի մեջ, և սա խիստ կարևոր է, որպեսզի դուք ընկալեք սա. Թողնելով օգնի, որ ընկալենք այս նրբությունը այս հարցի մեջ, մենք գնանք երկրորդ հայրենիքի մեջ, մենք նկատում ենք, որ մի մարդ երկու զավակ ուներ, և կրտսերը մոտեցավ նրան և ասեց, տուր ինձ իմ բաժինը, և հայրը ոչինչ չասեց, տվեց, և սա վերցրեց իր բաժինը ու գնաց օտար աշխարհներ, գնաց ինչպես գրված է, բոսերի հետ վատնեց այդ ամենը, և ինքը այլևս ուտելու ոչինչ չուներ, իրան ոչ ոք չէր հիշում, ոչ ոք. Իր ավագ եղբայրի մասին չի գրված գոնե մի խոսք, որ իր ավագ եղբայրը գոնե մի անգամ իրենց հորը հիշեցնի իր եղբայրի մասին. Գոնե մի անգամ. Նայեք ձեր ծնողներին, նայեք ձեր նկարների ալբոմները, վերցրեք ու նայեք, դուք ունեք նկարներ ձեր հեռախոսների մեջ, ձեր ընթացքի մեջ, դուք ունեք ալբոմներ, որտեղ որ դուք բացում եք, նկարներ եք նայում, հիշում եք այս մարդուն, այն մարդուն, մյուս մարդուն, ես զարմանում եմ ավագ եղբոր վրա, որ ավագ եղբայրը գոնե մի անգամ իր կրծեր եղբոր մասին չհիշացեց հորը, այսինքն իր եղբայրը չկա և դա իրան լրիվ ձեր կատարես, ինչի, որևէտև իր եղբայրը կոնկուրենտ էր իրան, մրցակից էր իրան, ինչու համար, ինչու համար ես պետք է լինեմ մրցակից քեզ, երբ որ դու հավասարազոր որդի ես ինչպես ես, դե նրա համար, որովհետև որդիության մեջ ես արդեն չեմ տարբերվում, եթե առաքելության մեջ ես կարող եմ տարբերվել, լինեմ ավելի լավ առաքյալ քան դու, եթե մարգարության մեջ կարող եմ լինել ավելի լավ մարգարե քան դու, եթե ավետարանության մեջ կարող եմ լինել ավելի լավ ավետարանիչ քան դու, հովչության մեջ լինեմ ավելի լավ հովիվ քան դու, ուսուցչության մեջ լինեմ ավելի լավ վարդապետ քան դու, ապա որդիության մեջ ես չեմ կարողանա ավելի լավ որդի լինեմ, ես ծնված եմ ինչպես դու, ես բիոլոգիապես գենն եմ Աստծո ինչպես դու, ես ու դու հավասարազոր ենք Տերոջ առջև որպես որդի, և այստեղ գալիս է նա, որ Աստված կամենում որպես բոլորը լինում որդիներ, որդին պիտի զգա հոր սիրտը, որդին պիտի զգա հոր հոգին, որդին պիտի զգա նրա սրտի վիբրացիան, բաբախը, նա պիտի զգա նրա հոգին, որպեսի կարողանա հոգով շարժվի նրանով, հասկանա ինչ է ուզում հայրը, և ահա կսծեր որդին գնաց վատնեց այս ամենը, և երբ որ նա այլևս ոչինչ չուներ ու հնարավորություն չուներ, անգամ խոզերի կերակուրի չէր կարողանում օգտվի, ինչ է նշանակում խոսի կերակուրը, մի փոքր այստեղ ուզում եմ ձեր ուշացում դարձնեմ այս հանգամանքին, դուք մեկ մտարծի, որ այսենք բանջարը, որ ուտում էին, կամ այդ լապը, որ ուտում էին խոզերը, հենց դրա մասին է խոսքը, ուշադրի լսեք, Ղևտացիս գրքի մեջ գրված է, որ գոյություն ունեն մաքուր կենդանիներ, որոնց հատկանիշները երկուսն էին, մաքուր կենդանիները, որոնց որ իրավունք ունեին զոհաբերելու, նրանք պիտի ունենային կչխակ, և կչխակը պիտի ուննար խոր կտրվածք, մեկ, երկորդը, մաքուր կենդանները պիտի որոճային, և նրանք եթե որոճացող չէին, բայց ունեին կչխակ, որը ճխկված էր, նրանք կոչվում էին անմաքուր, և մյուսները, եթե ունեին կչխակ ու կչխակ, եթե նրանք որոճացող էին, բայց կչխակ չունեին, դարձյալ կոչվում էր անմաքուր, և նկատում ենք, որ օրինակ ուխտը, ասենք որոճացող է, բայց կչխակչավոր չէ, հետո նկատում ենք, որ խոզը որոճացող չէ, բայց կչխակավոր է ու խոր կտրվածք ունի, ու այսպես կենդանիներին ներկայացնում էր, հիմա խոզը որպես անմաքուր կենդանի, նա ուներ կչխակ ու խոր կտրվածք ուներ կչխակը, բայց ինքը որոշացող չէր, դրա համար խոզը համարվում էր անմաքրություն, ինչ է սա նշանակում, Տիմոթեոս թղթին Պողոս Առաքյալը գրում է այսպես Տիմոթեոսին, ասում է, «Вникай в себя и в учение, занимайся им постоянно, ибо делая сие, и себя спасешь, и слушавших тебя». Մտի, խորացի, ուսմունքի մեջ և քո անձի մեջ, քո մեջ, և սանով զբաղվի անընդհատ, այսինքն քննի քեզ ու քո ուսմունքը, անընդհատ սանով զբաղվի, այս անելով կփրկես քեզ և քեզ լսողներին, ուրեմն մենք նկատում ենք, որ Տիմոթեոսը, եթե ինքը զբաղվեր, ասենք, ուսմունքով, նա ուսմունքի մեջ կուժեղանար, բայց իր անձի մեջ եթե չխորանար, նա չէր տեսնի ինքը այդ ուսմունքի մեջ, թե չէ, հասկանում եք, ու կկորչեր ինքը և իրան լսողները, որովհետև ուսմունքը միայն բավարար չի, որպեսզի դու այդ ուսմունքը տաս ու վերջ, գրված է, Փարիսեացիների ասացները արեք, բայց նրանց գործերին մեկ նմանվի, որտև նրանք ասում են, բայց չեն կատարում, ուսմունքը նա է, որ դու անդադ քեզ պետք է անալիզի ենթարկես, քո անալիտիկ վերաբերմունքը առաջինը պիտի վերաբերվի քեզ, հետո նոր ասենք այդ պրոցեսը պիտի կատարվի ուսմունքային վիճակի մեջ, որ դու կարողանաս սա մատուցանես,
խոզը որպես կենթանի, նա կարողանում էր իրա ու աշխարի մեջ բաժանում դնի, այսինքն կրճխարքի կտրվածքը դա բաժանումն է իրա ու աշխարի միջև, բայց ինքը որոշացող չի, այսինքն սա նշանակում է, որ ինքը դրա մեջ, իր մեջ չի խորանում, հասկանում եք թե չէ, ինքը այդ ուսմունքը որ կա, աստու խոսքը որ կա, դա չի որոշում, աստու խոսքը որոշալ պետք է, աստու խոսքը մանրակրկիտ մասերի բաժանել պետք է, աստու խոսքի մեջ խորանալ պետք է, որպեսզի մենք կարողանանք այս խոսքով ուժեղանանք, ուշադիր լսեք ինչ եմ ասում ձեզ, եւ հիմա մարդը երբ որ հեռանում է հորից, նա կորցնում է դրանից մեկը, այդ հատկանիշներից մեկը, նա կորցնում է սա, այսինքն ինքը եթե աստուց հեռացավ, ինքը իր անձը չի կարող ուսումնասիրի, նա կարող է ուսմունքը ուսումնասիրի, նա կարող է այս աշխարհից առանձին կյանք ապրի, բայց ինքը որպես անձ լրիվ ուրիշ լինի, ինչի՞, որովհետև որպեսի դու կարողանաս աստծու հետ համահունչ ապրես, դու պետք է աստծուն որպես հայր տեսնես քո առջև, Քրիստոս ասեց, դուք կատարում եք այն, ինչ տեսել եք ձեր հոր մոտ, ես կատարում եմ այն, ինչ տեսել եմ իմ հոր մոտ, դու ինչ ես տեսել քո հոր մոտ, ո՞վ է քո հայրը, եթե քո հայրը Աստված է, ապա դու պիտի տեսնես նրան գործելուց, 5-րդ գլխի մեջ Հովանով է տարանի, մենք կարդում ենք 19-22 խոսքերը, 20 խոսքերը, մենք կարդում ենք այսպես, որ որդին ինքը իրենից ոչինչ անել չի կարող, ինչպես տեսնում է հորը գործելիս, այնպես էլ գործում է, ուրեմն Քրիստոսի գործելակերպը կախված էր, թե ինչպես է ինքը տեսնում, ինչ է ինքը տեսնում, եւ ում մոտ է ինքը տեսնում, ինքը տեսնում էր իր հոր մոտ, որ է Աստված, եւ նա մեզ սովորացնում է, որ մենք եթե չտեսնենք Աստուն գործելիս, մենք չենք կարողանա երբևիցե սա սովորենք, որտեղ գտնենք Աստուն, որտեղ գտնենք Աստուն, որպեսի տեսնենք, որտեղ տեսնենք իրան, որպեսի տեսնենք ինչպես է ինքը գործում, որ մենք նմանվենք իրան, երբեք սրտիդ մեջ չասես, թե ով կելնե երկինքը, որպեսի Քրիստոսին իջեցնի, ու երբեք սրտիդ մեջ չասես, ով կիշներ դժողքը, որպեսի Քրիստոսին մեռելներից բարձրացնի, այլ ինչ է ասում հավատքի խոսքը, այսօր քեզ մոտ է 1, եւ քո սրտիդ մեջ 2, եւ քո շուրթերին 3, այսինքն մենք նկատում ենք, որ Աստուն հարկավոր է փնտրել ոչ թե երկնքում, Աստուն հարկավոր է փնտրել ոչ թե երկրի ընդերքում, Աստուն հարկավոր է փնտրել ոչ թե ինչ որ օվկիանոսից այն կողմ, Աստուն հարկավոր է փնտրել սեփական սրտի մեջ ու սեփական շուրթերի, դու Աստուն պետք է փնտրես քո մեջ, Աստված ճանաչողությունը եւ Աստված հայտնությունը քո մեջ է կատարվում, դու ես կենտրոնը այդ ամենի, ու երբ որ դու թույլ ես տալի, որ այս պրոցեսը քո մեջ կատարվի, դու որպես որդի իրականության մեջ հորը սկսում ես ճանաչել, եւ դու տեսնում ես հայրը որպես գործող, նա գործում է ոչ թե ուրիշ տեղ, այլ քո մեջ ու քեզանով, ու դու սկսում ես հասկանալ, այս ինչ որ դու անում ես, դու այդ ուժը չունեիր, այ ինչպես դու հիմա գործում ես, դու դա չունեիր, ու չէիր կարողանա, սա ինչպես կատարվեց, որ դու սկսեցիր այդպես գործել, այսինքն դու թույլ տվեցիր առաջին քո մեջդ մտնելու եւ քո մեջդ գործելու, դու թույլ տվեցիր առաջին քո մեջդ ինքը իրան արտահայտելու, դու թույլ տվեցիր, որպեսզի քո պարունակությունը լինի Աստված եւ քո արտահայտությունը լինի ինքը, դու պարունակում ես իրան եւ արտահայտում ես իրան, սա նշանակում է, որ Արարիչը իր ամբողջ իշխանական պոտենցիալը սկսում է քեզանով ներկայացնել, ինչպես մենք խոսքը սկզբից ասացինք, որ գրված է Մաթեոս հավետարանի մեջ 11-րդ գլխում, որ հայրը ամեն իշխանություն ինձ տվեց երկնքում եւ երկրի վրա, ամեն իշխանություն Քրիստոսին տրվեցավ, հասկանում եք թե չէ, հիմա քեզ տրվում է ամեն իշխանություն, եւ առաջի իշխանությունը Աստուն նազանդվելու, եւ առաջի իշխանություն Աստուց հետադիմելու, Տերը քեզ տվել է իշխանություն Աստուն մոտենալու, եւ քեզ տվել է իշխանություն Աստուց հետադիմելու, Աստված երբեք քեզ չի ստիպի, որ դու իրան մոտենաս, նա քեզ երբեք չի ստիպի իրականքը կատարես, Աստված քեզ տվել է այդ իշխանությունը, Քրիստոսը ասեց, ինձ տրված է իշխանություն իմ կյանքը դնելու, եւ ինձ տրված է իշխանություն իմ կյանքը վերցնելու, Քրիստոսին ոչ ոք չէր ստիպում, մենք գիտենք, որ ինքը դա կամովի արեց, Աստված կամովի մարգնավորվեց, Աստված կամովի եկավ, որպեսզի մենք հասկանանք, որ այդ իշխանությունը մեզ էլ է տրված, մենք էլ պիտի կամովի կամենանք, որպեսզի Աստուն ծառայենք, եթե մենք չենք կամենում, մեզ ոչ ոք սա չի ստիպի, մինչև որ մեր կյանքը գգա իր ավարտին, եւ մենք կկանգնենք արդեն Աստյանի առջև պատասխան տալու մեր ազատ գործունեությունների համար, մենք ազատ ենք մեր ազատությունների մեջ, բայց երբ որ մենք մեր ազատությունը դնում ենք Աստծո ձեռքի տակ, եւ մենք իսկապես հնազանդվում ենք Աստծուն, ոչ թե ենթարկվում, այլ հնազանդվում կամովի, ոչ թե ակամա, այստեղ է, որ մենք իսկապես դառնում ենք հավետենական գոյ, այստեղ է, որ մենք դառնում ենք իսկապես որդի, այստեղ է, որ մենք Աստծուն ընդունում ենք որպես հայր, ինչու՞, տեսնում ենք հայրը ոչ ճանապարհով գնում, հենց նույն ճանապարհով մենք ենք գնում, ու մենք մեր հորը հետևում ենք, եւ այսպես որդին վերադարձավ այնտեղ, որտեղ ամեն բան վատնել էր, ինքը վերադարձավ, որովհետև ինքը հասկացավ, որ կար մեկ այլ կյանք նույնպես, որտեղ ինքը իր անձը պետք է հոր հետ համահունչ անցկացներ, ինքը այլևս ուզում էր իր հոր ներկայությունը, ինքը ուզում էր իր հոր տունը, ինչու՞, որովհետև այնտեղ էր հայրը, հայրը այնտեղ էր,
Եվ նա հասկանում էր, որ հայրը ինչքան հավատարիմ է այնտեղ բոլոր իրացառաներին, ովքեր էին ծառաները, առաքյալները, ովքեր էին իրացառաները, մարգարեները, ովքեր էին իրացառաները, հովիվները, ովքեր էին իրացառաները, ավետարանաշները, ովքեր էին իրացառաները, ուսուցիչները ու վարդապետները, նրանք էին իրացառաները, իսկ այնտեղ կար նաև որդի, որդին կարող է չլինել առաքյալ, չլինել մարգարե, որդին կարող է չլինել ավետարանիչ, չլինել հովիվ, չլինել ուսուցիչ, բայց նա որդի է, գերագույն, բարձր, ամենաբարձր, եւ որդին վերադարձավ. Նրա վրայից գալիս էր վատ հոտ, նրա ցնցոտիների մեջ էր, նա վատնել էր ամեն բան եւ Աստուն սա ձեռք էր տալիս. Ինչու համար? Ինչու համար? Քանի որ Աստուն ձեռք է տալի, որ որդին արդեն սկսել է ճանաչել հորը. Աստուն համար գերագույնը սա էր. Հասկանում եք թե չէ, Աստուն համար մեր փորձությունները երկրորդական են. Գրված է, եթե դու պատվականը անարգիր ջոկես, պատվականը, քո փորձությունը միշտ անարգն է. Անարգը, հասկանում եք թե չէ, բայց քո փորձության միջոցով կատարվող պրոցեսը սա պատվականն է։ Երբ որ Տերը քեզ դնում է անարգ իրավիճակի մեջ, սա նշանակում է, որ Աստված ուզում է, որպեսզի դու ընդդեմից պատվականը չոքես։ Այսինքն փորձությունը, որ մոտենում է քեզ, մի բանի համար է, որպեսզի դու ուտեր դաս վերցնես ու Աստուն եւս մի աստիճան ճանաչես։ Այն գործողությունը, որը Տերը կատարում է քեզ հետ, հենց այդ գործողությունը դա պատվականն է, որի իզմը, որի կորիզը, որի միջուկը հասկանալով արդեն Աստված քեզ հաղթող է անվանում։ Այդ անարգի մեջ քո վրայից կարող է գա վատահոտություն, ինչպես որդին, որ մոտեցավ հորը, վատահոտություն էր գալիս նրա վրայից, բայց հայրը գոնե ինքը գարշի այդ վատահոտությունից, նա տեսնում էր վատահոտության մեջ անուշահոտություն, հայրության անուշահոտությունը, որդիության անուշահոտությունը։ Նա ուրախ էր, որ որդին նորից դեպի իրեն է գալիս եւ որդին այդ քայլը կատարել էր։ Հասկանում եք թե չէ, եւ նա վերցրեց թանկարժեք պատմությանը ու գցեց նրա վրա։ Այսինքն նա նանտավեց իրական ծառայություն, որդին, որը դառնում է իր հոր առաքյալը, որդին, որը դառնում է իր հոր առաքյալը, որդին, որը դառնում է իր հոր մարգարեն, որդին, որը դառնում է իր հոր ավետարանիչը, որդին, որը դառնում է իր հոր հովիվը, որդին, որը դառնում է իր հոր վարդապետը։ Այսինքն նա խոսելու էլ ոչինչ չունի, որդին ունի միայն առաքելություն հայրության, որդին ունի միայն մարգարություն հայրության, որդին ունի միայն ավետարանություն հայրության, որդին ունի միայն հովչություն հայրության, որդին ունի միայն վարդապետություն հայրության, որդին կարող է միայն հայրություն տարածի, ու դու դառնում ես հայր, եւ դու դառնում ես հայր, ինչու ես դու դառնում հայր, որովհետեւ դու սկսել ես հասկանալ, թե ինչպես է Աստված քո հայրը դարձել, եւ ինչպես ես դու հասկացել Աստուն որպես հայր, ու դու դառնում ես դեպի Աստուն, հասկանում ես, որ քո հայրը արդար է, արդար ինչու, մեծ որդին չհասկացավ այդ արդարությունը, մեծ որդին մտածում էր, որ հլա տես սրանն է ելա, այսքանը վեր կանավ գնաց, այսքան անկումներն ապրեց, եկելա, հլա մի բան է ինձ հետ ուզում հավասարանլի, չի իրներու հավասար, հերա ես քեզանից նեղացել եմ, նեղացել եմ, տուն չեմ մտնում, այդպես էլ հացի պատր չեմ կտրելու, չեմ գալու ու չեմ ուտելու, որովհետև դա ով է, որ բերես իմ կողքին, դրես ինձ էլ հավասար դնես։ Բալա ջան, որդի ջան, իմ զավակ ջան, հասկացի մի բան, որ աղբերդ կորած էր ու գտնվել է, մեռած էր ու կենթանացել է։ Ինչու էր մեռած? Որովհետև որդին չէր հասկանում, որ ինքը որդի է։ Ինչու էր մեռած? Որովհետև որդին չէր հասկանում, որ նա հայր է։ Որդին չէր հասկանում, հանկարծ որդին այդ դժվարության միջոցով հասկացավ, որ Աստված իր հայրն է, հայր, ու շատ գեղեցիկ է։ Ու երբ որ դու հանդիպում ես մի մարդու, որը բազում անգամ իր կյանքի մեջ անկում ապրել, բայց արդեն հասկացել է Աստծո հայրությունը, ընդունի իրան, ընդունի, նա հասկացել է քո հորը, նա հասկացել է հայրությունը, ուրեմն նա սկսել է նմանվել քեզ, ինչի, որովհետև հոր արժև կատարյալ է միայն որդին, առաքյալը կատարյալ լինել հոր արժև չի կարող։ Մենք կարծում ենք 4-18, 15-15 և 25-5-6 հոբ գիրք, մենք նկատում ենք, որ Աստված պակասություն գտնում է լուսինի մեջ, պակասություն գտնում է արիգակի ու աստղերի մեջ, պակասություն գտնում է իր սուրբերի մեջ, պակասություն գտնում է իր հրեշտակների մեջ, պակասություն գտնում է ամեն տեղի մեջ, նա գտնում է պակասություն, որ ոչ ոք Աստծո առջև չի կարող կատարյալ լինել, ոչ ոք ու ոչինչ չկա, այդպեսի բան գոյություն չունի, բայց Աստծո առջև կատարյալ են միայն նրա որդիները, միայն նրա որդիները, որտեղ նրանք նրա գենն են, նրանք նրա ժառանգն են։ Այստեղ էլ Հռոմեացի թղթի մեջ գրված է, մենք էլ, որ հոգու առաջի բաներ ունենք, առաջինը ոնց որ մեր վրա է եկել հոգին, եւ հոգի անդրանիկը երեխային ունենալով հանդերձ, մենք էլ մեր անձերի մեջ կհառաչենք մեր մարմինների որդեգրությանը սպասելով։ Ինչ ասել է մարմնի որդեգրություն, մենք կարողանում ենք հասկանանք, որ անձը կարող է որդեգրվի, բայց ինչ ասել է մարմինը որդեգրվի։ Այսինքն սա նշանակում է, որ մենք անգամ այնքան ենք մոտենում Տերոջը, որ անգամ մարմնով մենք ամբողջովին սկսում ենք նրան զառայել, որովհետև մարմնի սֆերան դա Աստծո հակառակության սֆերան է,
Մարմնի սֆերան են սա սֆերանա, որտեղ որ մարմնով մարդը անընդհատ հակառակվում է Տեր Օջը։ Մարմնի մեջ գործում են այն օրենքները, որոնք հակառակ են Աստծո բոլոր դիրքերին նրա հոգեբանությանը։ Բայց որ մարդը արդեն մարմնի, ասենք էության մեջ, մարմնավոր կյանքի մեջ, լիովին նազանցվում է հորը, ու հորը այդ մեկը դառնում մեկ ամբողջություն, այստեղ Աստծո բացառիկ ու բացարձակ հաղթանակն է։ Ուրեմն դրա համար մենք հասկանում ենք Քրիստոսի քահանապետական աղոթքի երկու արտահայտությունը՝ արդար հայր եւ սուրբ հայր հասկացողությունը։ Ու մենք սկսում ենք հոր արդարությունը հասկանալ, թե հայրը ինչու էր այդպես եւ ինչու նա առանց խոսքի իր որդուն վերցրեց, տվեց ու բաժինը ու ասավ գնա։ Ինչի նա հասկանում էր, որ որդին չի հասկանում, որ ինքը իր հայրն է։ Որդին չէր հասկանում։ Չէր հասկանում հոր կարեւորությունը, չէր գիտակցում, բայց նրա արդարությունը այնքան մեծ էր, որ թույլ տվեց, որ նա գնա, նա այդ կրախի մատնվի, նա այդ կրախի հասնի, որպես ինքը ձեռք բերի այդ հայրության գաղափարը։ Ու երբ որ ձեռք բերես, նրա սրբությունը թույլ տվեց նրան ընկալելու ու ընդունելու նրան մաքրելու աստիճան, պարար զովրակը մորթելու աստիճան, ընտիր կոշիկները անհակցնելու, ընտիր մատանի նա ձեռքը դնելու իշխանության աստիճան։ Եվ մենք պիտի ընկալենք Աստծուն իրագործողությունների մեջ ու հասկանանք դրա պատճառով էլ Քրիստոս մարմնավորվեց։ Հենց դա էր պատճառը, որ Քրիստոս եկավ, որ այս կամպանը մեր կյանքում ցույց տա։ Հենց դա էր պատճառը, որ Քրիստոս եկավ եւ ինքը իրան անվանեց մարդու որդի, որպեսզի մենք հասկանանք, որ ինչպես ինքը որդի է, այդպես մենք որդիներ ենք, երբ որ մենք գալիս ենք այն մտքին, որը ունի Քրիստոսը։ Դրա համար Աստված խոսք է, եւ ով գիտ ցավ Տեր Օջը միտքը որպեսի անոր խրատ տա, բայց մենք Քրիստոսի միտք ունենք։ Մեր միտքը պիտի ձևավորվի ինչպես Քրիստոսը, մեր մտածելակերպը ինչպես Տեր Օջինը։ Եվ այսպես, ոչ ոք չգիտի հորը, բացի որդուց, եւ ում որ որդին կամենա հայտնել, այսօր որդին քեզ կամենեմը հայտնել հորը։ Ինչպես քո մեջ Քրիստոս պիտի մարմնավորվի։ Այս էլ խորհուրդը Քրիստոսի գալու, որտեղ գրված է բանը մարմին եղավ եւ բնակվեց մեր մեջ։ Եթե քո մեջ չբնակվի Քրիստոսը, դու հորը չես ճանաչի։ Եթե հորը չճանաչես, հայրությունը քո կյանքում չի հայտնվելու։ Եվ ոչ ոք չգիտի որդուն, բացի հայրը, ոչ ոք, այսինքն նկատում ենք, հայրը երբ որ նայում է քեզ, Քրիստոսին տեսնում է քո մեջդ, հայրը երբ որ նայում է քեզ, արդյոք նա քո մեջ ճանաչում է որդուն, արդյոք դու որդի ես, սա գալիս է քո ներսից, թույլ տուր, որպեսզի Աստծո հոգին քո մեջդ ձևավորի Քրիստոսին, եւ քո մեջդ կարտահայտվի Աստծո հայրություն, գաղափարը, հասկացողությունը ու կյանքը, Տեր օրհնի քեզ։ Իմ սիրելի բարեկամ, ես ուզում եմ ներկայացնեմ այս խոսքով մի բան, որ դու չունես մտահոգվելու։ Ես ուզում եմ, որ այսօր խաղաղությունը լինի քո կյանքի մեջ։ Հենց խաղաղությունը քո տան վրա։ Ես ուզում եմ այս խոսքերով քեզ քաջալերեմ ու ամրացնեմ, որպեսզի դու հասկանաս, որ Աստու իզմը, Աստու միտքը, Աստու հոգեբանությունը եւ Աստու տված ուսմունքը հենց սրա համար է, որպեսզի դու ընդունես Աստու որդիությունը։ Եվ դա կատարվում է իշնորիվ Հիսուս Քրիստոսի։ Թող Տերը օգնի քեզ, որպես ես ամենը քեզ բացվի, ու թող Աստծո սերը ու խաղաղությունը պահպանի քեզ Քրիստոսյանունով։ Ամեն։ Ամեն։